Ярни кристаллайн амовджур патмакан ахпюриц. Շնորհակալ եմ Տիկին Հակոբյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Չգիտեմ, գուցե այս տարի մենք վերջին անգամ ենք զրուցում։ Ես կուզեմ այս հարցով սկսենք մեր զրույցը։ Բավականին ծանր տարի էր, թվում էր 2020 թիվն է ամենածանրը եղել Արցախի Հայաստանի համար, բայց 2021-ն է ըստերության որևէ ձևով չզիջեց 2020 թվին։ Եթե ամփոփենք տարին, ապա ինչպիսի տարի էր ձեզ համար, համեցեք։ Իրականում, ինչպես դուք ասեցիք, այո, ծանր տարի էր, և ես չեմ կարծում, որ սրանով ավարտվելու են մեր ցավոք սրտի, հա, դժբախտությունները, ցավերը և ծանրությունը, ինչ որտեղ թեթևանալու է, որովհետև գոնե գիտենք, գոնե մեկ բան հաստատապես գիտենք, որ ծանրը լինելու այնքան, քանի դեռ ունենք նման իշխանություններ, նման ասելով ես արդեն նկատի ունեմ իշխանություններ, որոնք ես մեր բոլոր տառապանքների, մեր այս ահասարսուռ պատերազմի և դրա հետևանքների պատճառը դարձան։ Եվ բնականաբար նաև հոգեբանորեն է դա ճնշում գործադրում մեր վրա, որովհետև գիտակցում ենք, յուրաքանչյուրս գիտակցում է, որ պարտված, հա, Արցախ հայրենիք հանձնած զոհերի պատճառ դարձած իշխանությունը չի կարող, իրավունք չունի շարունակել իշխանավարելու։ Եվ դա ևս ճնշող է, ճնշող երբեմն նաև ինչ-որտեղ թուլացնող, որովհետև հասկանում ես, որ մարդիկ ունեն հստակ ծրագիր, և այդ ծրագիրը կատարածելու իրենք որևէ կարմիր գծեր չունեն, և չկա նաև որևէ պատ, որը իրենց կկանգնեցնի, իրենք տանկի պես առաջ են գնում, որովհետև ունեն հստակ ծրագիր, որը պիտի ավարտին հասցնեն։ Եվ այդ առումով իհարկե չի ավարտվել մեր, այնպես չի, որ գալու է 2022 թվականը և ամեն ինչ փոխվելու է, ինչ-որ մի կախարդական փայտիկի օգնությամբ չի լինելու, քանի դեռ կան այս իշխանությունները։ Եվ դա այսպես պիտի փաստենք մենք, փաստենք ու մեր օրակարգում այն ցանկությունները, որ ունենք 2022-ի հետ կապված, երևի թե պիտի առաջի ցանկությունը դա լինի ազատվել այս իշխանություններից, որ կարողանանք փրկվել, ուղղակի փրկվել։ Բայց ինչպես տեսնում եք, նաև տարի նշանավորվեց նրանով, որ Հայաստանի ղեկավարությունը հայ-թուրքական հարաբերությունների հաստատման այսպես նոր ժամանակաշրջան է բացում։ Մենք ձեզ հետ առաջ չենք ունեցել խոսելու, այդուհանդերձ կուզեմ դուք անդրադառնաք այս փուլում Լիպարիտյանի Հայաստան գալուն ու իր վերջին հայտարարությունների, ինչպես նաև այս ամենին հաջորդեց նաև, որ պարզ դարձավ Հայաստան ու Թուրքիան գնալու են բանակցությունների, Հայաստանի բանագնացը լինելու է Ռուբեն Ռուբինյանը, համեցեք։ Գիտեք, նախ անդրադառնալով Լիպարիտյանին պետք չէ անձերին առանձնացնել, որովհետև իրենց մոտ թիմային աշխատանք է։ Եվ եթե նկատել եք, այդ թիմից ուղղակի ինչ-որ անհատներ երբեմն այսպես շատ սուր բաներ են ասում, որով նաև ինչ-որտեղ կարողանում են շեղել հասարակությանը, և ինչ-որ մի քանի օր բուռն քննարկումներ են այդ ուղղությամբ լինում, ինքը նորություն չասաց։ Ինքը ասաց այն, ինչ որ այդ թիմը մտածում է, այդ թիմը թիմի ծրագրի մի մասն է, և այդ թիմը պատրաստվում է իրականացնել, այո, իրենց համար հենց առաջին այսպես հիշողությունը, առաջի այն արժեքը, որ կար հայազգի համար վերջին մեկ դարի ընթացքում, դա ցեղասպանությունը մերժելն էր, այսինքն մոռանալը, հերքելը, անել այն պես, ինչպես որ Թուրքիան է ուզում։ Եվ կարծում եմ, որ պիտի ոչ զարմանայինք, ոչ զայրանայինք նման արտահայտությունից, որտեղ նմանատիպ արտահայտություններ մենք անընդհատ լսում ենք։ Իրենց երբ եկան իշխանության այս իշխանությունները, իրենք ունեին մեկ նպատակ, այո, համագործակցելով Թուրքիայի և Ադրբեջանի հետ, ունենալով համատեղ ծրագիր, իրենք իհարկե եկան, որպիսի ջնջեն և փակեն ցեղասպանության հարցը, այդ մեր պահանջատիրությունը վերացնեն, որպիսի Արցախը հանձնեն, փակեն Արցախի հարցը, որովհետև դա շատերի կոկորդում որպես ոսկորեր,
որպեսզի կատարեն Թուրքիայի եւ Ադրբեջանի այն պահանջները, ինչ ունեին Հայաստանի հանդեպ։ Մի խոսքով, այո, որպեսզի դրա արդյունքը լինեն համատեղ բնակությունը եւ խաղաղ, այսպես կեցությունը, ինչպես իրենք են ասում, իհարկե մեր ազգը պիտի ընտրեր, ուներ այդ ընտրության հնարավորությունը արժանապատիվ խաղաղություն, թե այսպես նախ իհարկե սա խաղաղություն կոչել հնարավոր չի, որովհետև մեր գենով ենք մենք հասկանում, զգում, թշնամում, այսինքն ադրբեջանցուն եւ թուրքին, եւ նաեւ գիտակցում, որ երբեւե չի կարող իրենց հետ լինել խաղաղ կեցություն, որտեղ իրենք անպայման մթնշաղին, այսպես ցանկացած առիթի մտնելու են մեր տներ եւ մորթեն մեր երեխաներին, որտեղ իրենք հենց այդպիսին են, դա իրենց գենն է եւ դա փոխել ուղղակի հնարավոր չէ։ Իհարկե մնացածը արդեն կարծես թե պրոյեկտվում էր իրենց այդ նախապես գրված սցենարից ու իրենց այդ ծրագրերից, եւ կրկին ասում եմ, պետք չէ զարմանալ նաեւ այն Ռուբեն Ռուբինյանն է ներկայացնելու հայկական կողմը, որովհետեւ տեսակ ինչ այսպես հիմնավորում բերվեց այդ ուղությամբ, որ ինքը ժամանակին կարծես Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ, թե անդամ է եղել, չեմ հիշում, այդ պատճառով ինքը փորձառություն ունի։ Հիմա տեսեք, սա կարելի է մի քանի կերպ մեկնաբանել, որ ինչքան տգետ են մնացածը, որ չեն կարող գնալ ու մասնակցել այդ բանակցություններին, այդ թիմի անդամները ինչքան են տգետ։ Երկրորդը, ուրեմն ավելի լավ ներկայացնելու է Ռուբեն Ռուբինյանը ոչ հայանպաստ ծրագրերը եւ համոզիչ է լինելու դա, հաջորդը դա է պատճառը։ Կարծում եմ, երկու պատճառով լավագույն տեխնացուն հենց ինքն է, որովհետեւ իրականում չնայած որ այդ թիմում յուրահատուկ հավաքածու կա, անդեմ, առանց անցյալի, առանց բարոյական եւ ազգային արժեքների մարդիկ, բայց դրանցից առանձնանում են, հա, մի քանիսը։ Մի 3-4 հոգի ավելի կատարյալ են այդ առումը, որոնց մեջ նաեւ այդ բանագնացն է լինելու։ Բայց նաեւ Ռուբեն Ռուբինյանը հայտնի է, որ 17-ից 18 թվականին ուսանել է Թուրքիայում եւ ինչն է հատկանշական, օրերս երկիր ԵՄ-ը հոդված է պատրաստել, որ այն ինստիտուտը, որտեղ ինքը սովորել է Թուրքիայում, ստեղծվել է, հիմնադրվել է Ադանայում հայերի ունեցվածքը թալանող թուրքերի ձեռամ։ Առավել եւս, այ եւս մեկ հաստատում, որ իրեն ուղարկում են, որովհետեւ ինքը ապրել է, ինքը գնահատել է թուրքերին եւ գնահատել է լավ առումով, հետեւաբար նաեւ թուրքանպաստ գործունեություն կծավալի, ինչը վերջերս իրենց ղեկավարը, Հայաստանի վարչապետը դեկտեմբերի 10-ին հաստատեց, հա, որ մասնավորապես երբ խոսեց Արցախի մասին, ասաց, որ չի կարող Արցախի հարցի լուծումը հայանպաստ լինել։ Ինքը պարզ ասեց, ինքը ոչինչ չի թաքցնում այլևս, որովհետև ինքը իրականում պարտվող չի, ինքը հաղթող կողմն է այս պատերազմում, ինքը Ալիևի հետ կարողացավ հաղթել մի ամբողջ հայ ժողովրդի, Ալիևի հետ միասին կարողացավ սպանել ու կեղեքել մի ամբողջ հայ ժողովրդի, դրա համար իրենք հաղթող կողմ են եւ խոսում են նաեւ այդ տեսանկյունից եւ շատ ազատ են իրենց պահվածքում, հետեւաբար ինքը այդ օրը փաստեց, որ այլևս Արցախի հարցը փակ է Հայաստանի Հանրապետության համար, իշխանությունների համար, եւ նաեւ չի կարող, եթե ինչ-որ լուծում էլ տրվի, դա չի կարող հայանպաստ լուծում լինել, եւ նաեւ չի կարող խոս գնալ Արցախի անկախության մասին։ Վերջ, ինքը դա ասեց ու առաջ շարժվեց, այսինքն այդ մեկ տարին պատերազմ հետևանքներ ինքը ուղղակի դրանով փակեց։ Այ դրանից ելնելով, գոնե այսօր Արցախում իշխանությունները, հա, պիտի հստակ գիտակցեն, որ քանի որ մենք սովոր ենք եղել, որ 30 տարի շարունակ Արցախի անվտանգության երաշխավորը հենց Հայաստանի իշխանություններն են եղել, այ եւ բանագնացները, եւ քաղաքականությունը վարվել է հենց իրենց շուրթերով,
Արցախի։ Ուղղակի մենք միանգամից դուրս ընկանք ամեն ինչից եւ այսօր Արցախը քաղաքական որևէ ձևակերպման մեջ այլևս չկա ուղղակի։ Չկա որևէ կերպ Արցախի շուրջ քաղաքականություն չի, այլևս չկա եւ չի արվում, չի գնում քաղաքականություն։ Եվ այդ պատճառով Արցախի իշխանությունները հիմա ուղղակի պարտավոր են այդ հարցի լուծման բեռը վերցնել իրենց ուսերի եւ պայքարել այդ ուղղությամբ, որովհետեւ ուղղակի այլ ընտրանք չկա։ Եթե նստեն, լռեն, սպասեն, մի կողմից դառնում են, որ իրենք էլ են այսպես համահունչ աշխատում Հայաստանի իշխանությունների հետ, դրանից նաեւ հետևում է, որ թշնամական իշխանության հետ, իսկ մյուս կողմից էլ դա ուղղակի կփաստի, որ այստեղ իշխանությունները համակերպվել են ուղղակի, որ մենք ամենաշատը 4 տարի հետո ուղղակի Արցախ չենք ունենա, երբ կլրանա ռուս խաղապահների այստեղ տեղակայման ժամկետը, որովհետև ամեն դեպքում, եթե մինչև այդ որևէ հարց չկարգավորվեց կամ չեղավ այդ հարցի հեռանկարը չտեսանք կարգավորման, ուրեմն շատ հանգիստ մենք այսպես լրությամբ, լուր համաձայնությամբ 4 տարի հետո կհանձնենք նաև Արցախի մնացած մասը, որը գոնե հիմա մեր վերահսկողության տակ է, եւ բնականաբար որևէ կերպ են չենք կարող պահանջատեր լինել, կամ եթե հնարավոր լինի, դա արդեն շատ բարդ, շատ դժվար ու շատ անկանխատեսելի ձևերով ու հետևանքներով։ Տեսեք, Բրյուսելյան հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Ալիևի հետ եկել են համաձայնության երկաթ գծի կառուցման, դրա շահագործման, իսկ մինչ այդ էլ իսպանական ԵՊՀ-ի դված հարցազրույցում Ալիևը ասել է, որ վերջապես իրենց հաջողվեց համոզել Հայաստանի իշխանությանը, որ Զանգեզուրի միջանցքի շահագործումը բխում է երկու երկրների շահերից։ Խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները։ Գիտեք, այո, ճիշտ եք նկատել, ամենանոր միտքն է դա հենց, միջանցք, միջանցքի դիմաց բանաձևը, որովհետև եթե շարունակենք դրանից եկող հետևությունները, դա հստակ ասեցին, հա, երկու կողմը, եւ դրանից հետո արդեն կատարվեցին հետևություններ, Նիկոլ Փաշինյանը եւս մեկ հայտարարությամբ հանդես եկավ, եկավ նաեւ Ալիևը, որ եթե հայկական կողմը չհամաձայնվի, ապա նույն կերպ իրենք կվերաբերվեն Լաչինի միջանցքի հետ եւ ըստ էության կզրկեն փաստորեն Արցախը Հայաստանի հետ կապող միակ ճանապարից։ Եվ սա բերում է նրան, փաստորեն կարելի է շատ հանգիստ դրամաբանել ու հասկանալ, որ բերում է նրան, որ երկու կողմն էլ, երկու իշխանություններն էլ, թե Հայաստանի, թե Ադրբեջանի, զուգահեռ գնում են, այնպես որ կարողանան այդ ճնշումը կիրառել, որ եթե Հայաստանի վարչապետը հանկարծ չհամաձայնվի Սյունիքի միջանցքը դրամադրել Ադրբեջանին, ապա մյուս կողմից Ալիևը փակելու է Վերձորի ճանապարհը եւ ըստ էության Արցախը կտրվելու է ընդհանրապես իր մեկ կենսական ճանապարից նույնպես։ Եվ սրա արդյունքը, հետևանքները շատ հասկանալի են, ճանաչելով արդեն Նիկոլ Փաշինյան կերպարը որպես երկրի ղեկավար, մենք արդեն մի քանի անգամ, հա, տեսել ենք ինչպես է ինքը զիջումների գնում եւ ամենաառաջինը ինքը սկսեց այն պարզաբանմամբ, որ այո, ինքը Արցախը հանձնեց, որպեսի փրկի 25,000 թե 30,000 զինվորի կյանք, ինչը մենք բոլորս գիտենք, որ ինքը ստում էր, որովհետև այդ պահին չէր կարող Արցախում լինել 25,000 կամ 30,000 զինվոր առավել եւս։ Հիմա ինքը իր համար հող է նախապատրաստել, որ եթե ժամանակը գա եւ ինքը արդեն որպես միջանցք, Սյունիքի միջանցքը դրամադրի ադրբեջանական կողմին, ուղղակի դա ինքը մեկնաբանելու է, որ գիտեք, ժողովուրդ, ես ստիպված էի դա անել, որպեսի փրկեի Արցախը, որովհետև եթե դա ես չանեի, ապա Լաչինի միջանցքեր փակվելու եւ Արցախի ժողովուրդը մնալու էին առանց այդ մեկ կենսական ճանապարհի։ Եվ սրա հետևանքները, հաջորդը, այսպես էլի ատելության սերմանում մեր երկու հայկական պետություններում ապրող հայերի միջև, որը կարվերի շնորհիվ իրեն
գումարած նաև այն պահանջների կատարումը, որ այսօր ինքը պիտի անի։ Անկախ այն հանգամանքից, ինչքան էլ որ իր անվտանգության խորհրդի քարտուղարը, ժամանակ առ ժամանակ էսպես մի հատ ծվծվոց է չէ՞ լսվում, որ երբևէ չի կարող լինել միջանցքի մասին որևէ խոսակցություն։ Բայց ինքը նաև որ պատրաստ են գնալ Բաքու եւ Անկարա ցանկացած պահի եւ անհրաժեշտություն լինի։ Այո, կամ իրենց հյուրընկալել, իրենք հակառակնել են ասում, կամ հյուրընկալել Հայաստան։ Այսինքն դուք պատկերացնում եք, այն ինչ որ հայը վերջին 1 դարի ընթացքում իր ամենասարսափելի երազում ուղղակի չէր կարող պատկերացնել, այսինքն ապրել Թուրքի հետ, Թուրքը գնագա Հայաստան եւ այդպես ազատ ինչ որ հարաբերություններ, այսօր այս իշխանությունները դա իրականություն են դարձնում։ Ըստ էության մեզ պատրաստելով հաջորդ ցեղասպանությանը, չնայած իրենց մտքերը, եթե չեմ սխալվում, հենց Լիպարիտյան կոչեցյալն էր ասած, որ այդ երբ է ցեղասպանվել, որ հայերը։ Այսինքն հիմա մեր հիշողությունից ուզում են ջնջել դա, որովհետև այսօր յուրաքանչյուր հայի, իրական հայի ընտանիքում, երբ երեխան ծնվում է, կարծում եմ հենց կաթի հետ մայրը իրեն պատմում է, որ ումից պետք է զգուշանալ, որովհետև հենց այդ թուրքը այդպիսի մայրերի ու նորածինների է մեկ դար առաջ մուրթել առանց իսկ վարանելու, եւ դա մենք պետք է միշտ գիտակցենք, քանի դեռ չին պատերազմում քաղաքացիական առաջին անձը որ ստանվեց 9-ամյա երեխա էր վերջին պատերազմում։ Այո, մենք շատ լավ հիշում ենք, հայրն էլ զինծառայող էր, մայրը հենց այդ դպրոցի ուսմասվարն էր, կներեք, ես չէ, առաջի Արցախյան պատերազմում նկատի ունեք։ Չէ, վերջին պատերազմ, այս 44 պատերազմ։ Վերջին, հա, որովհետև երբ առաջին անձը որ սպանվեց երեխային նամյա։ Այո, Մարիամը, երկրորդ պատերազմում էլ առաջինը հենց երեխայի սպանությամբ սկսվեց, դպրոց գնացող երեխայի սպանությամբ սկսվեց։ Էնպես որ դա իրենց ծրագիրն է եւ ամենա անտանելին ու սարսափելին այն է, որ այս իշխանությունները աշխատում են հենց մատաղ սերնդի վրա։ Իրենք հասկանում են, որ մեր հիշողությունը իրենք չեն կարող ջնջել, բայց նաև մատաղ սերնդին փոխելով իրենք ուզում են ստեղծել իրենց կերպարին համապատասխան ազգ, որը կմտածի, որ պետք է սիրել, հա, աշխարհում բոլորին, որ մենք որևէ ճշնամի չունենք, որ բացարձակ կարևոր չէ շեշտել քո հայ լինելը, պարտադիր չեն այդ ազգային ավանդույթներն ու բարոյական կերպարը, որովհետև դա կարող է քեզ խանգարել, որպեսզի աշխարհը քեզ ընդունի։ Այսինքն այն բոլոր կերպարները, որ իրենց մեջ կա, իրենք այսօր մեր մատաղ սերնդին են ներարկում, որպեսզի կարողանան, այո, հետագայում իրենց ծրագիրը այնպես չի, որ 1-2 տարվա ծրագիր է, դա երկար բավականաչափ ծրագիր է իրենք ունեն, ու քանի մեր ժողովուրդը չի արդյունանում, չի հասկանում, կամ չի գիտակցում, կամ արդեն ուժասպառ է եղել, ես չգիտեմ ինչպես բնութագրել դա, այդքան նրանց ժամանակը երկարելու է եւ իրենք կարողանալու են ամենայն դեպս բավականին շատ վնաս հասցնել եւ հայ ժողովրդին եւ Հայաստանին եւ այս մեր փոքրիկ արդեն խեղված ու վիրավոր Արցախին։ Տիկին Հակոբյան, տեսեք, դուք առաջիններից էիք, որ բարձրաձայնում էիք, թե պատերազմից ամիսներ առաջ, վերջին պատերազմից ամիսներ առաջ, ինչպես էր Արայիկ Հարությունյան ուղարկի իր կարողությունը, հա, այսպես վաճառում, ըստեղության փրկում դրանք, հետո նաև արդեն օրերս կարծեմ դուք նորից հարցազրույց էիք տվել, որտեղ խոսել էիք, որ իր այսպես կարողության մեծ մասը նա դուրս է հանել երկրից։ Ես խնդրում եմ հիմա մի փոքր մեսեջություն եմ ներկայացնել, առհասարակ այդտեղ Արցախում իրավիճակը ինչպես է եւ Արայիկ Հարությունյանի նախագահություն ինչպես է Արցախի ժողովրդի կարգավիճակը։ Գիտեք, շատ իրականում տարբերվում է այստեղ իրավիճակը Հայաստանի Հանրապետությունից, որովհետեւ Արցախցին մի քիչ իր բնույթով ինքը զուսպ է, արտահայտող չէ, որովհետև միշտ 30 տարիների ընթացքում ինքը շատ այսպես գորովակով է վերաբերվել այն փխրուն խաղաղությանը, որ մենք ունեցել ենք, եւ միշտ հասկացել է, որ ըմբոստության,
բարձր խոսելու դժգոհության դեպքում կա, դեպքում կարող է զրկվել նաև այդ փխրուն խաղաղությունից եւ իր դրախտավայր հայրենիքից։ Եվ դա է պատճառը, որ այսպես այս տարիների ընթացքում մի տեսակ արդեն այդ դաստիարակությամբ է Արցախում բնակվող հայը ապրում։ Եվ այս պարագայում ևս, որովհետև եթե խոսես երևի թե չեմ կարող թվեր հնչեցնել, բայց մեծ ամասնությունը այսօր շունչը պահած սպասում է, թե ինչպես պիտի, թե երբ պիտի ազատվեն նաև Արցախի իշխանություններից, որովհետև այստեղ ևս կա այդ հոգեբանական խնդիրը, որ այո, Արայիկ Հարությունյանը ևս մասնակից էր Նիկոլ Փաշինյանի հետ մեր այս բոլոր ցավերի ու տառապանքների, նույնիսկ եթե այդ սցենարով ինքը որևէ դեր չուներ, ապա միայն իր չխանգարելով արդեն ինքը ստանձնեց այդ դերը հանձնողի եւ Նիկոլ Փաշինյանի կողքը գտնվողի։ Սրանից ելնելով, իհարկե ժողովուրդը չի կարողանում ընկալել Արայիկ Հարությունյանին որպես նախագահ։ Հաջորդը պատերազմից հետո Արայիկ Հարությունյանը եւս Նիկոլ Փաշինյանի նման ինքը թիմային, այսպես թիմ է խաղում եւ չի կարող որևէ պատասխանատու պաշտոնում լինել այնպիսի մարդ, ով իր թիմից չէ, ով իրեն չի երկրպագում, ով իրեն չի մեծարում։ Եվ քանի որ իր թիմում փաստորեն չկային այն քանակի պրոֆեսիոնալ եւ բարոյական հատկանիշներ ունեցող ոլորտներին համապատասխան մասնագետներ, որ ինքը ստիպված էր ուղղակի այսպես մեկին ինչ որ բան խոսք տված ժամանակին եղել է, մեկը իր վրա մի քիչ ավելի բարձր էր գոռացել եւ այդ ձևով ինքը ինչ որ ձևավորեց կառավարություն։ Մեկ տարի անց մենք 3 ազգային ժողովի հերթական լիստներ, որտեղ նաեւ հաստատվեց 2022 թվականի Արցախի պետական բյուջեի մասին օրենքը, մենք փաստեցինք, հենց մեր խմբակցությունը փաստեց, որ այո, այսօր կառավարման համակարգը տապալված Արցախում, որովհետև բացի այն, որ Արայիկ Հարությունյանը ըստ էության չկարողացավ համակարգել, այսինքն որպես կառավարության ղեկավար ինքը այդպես էլ չկայացավ, գումարած դրան նաև իր կառավարության շատ անդամներ, իհարկե խոսքս ոչ բոլորի մասին է, բայց բավականին շատ անդամներ, ուղղակի ամբիցիոզ, այսպես սեփական անձի նախ ինքնահաստատվելու խնդիր էին դրել իրենց առջև, եւ գումարած դրան նաեւ անձնային մոտեցումներ էր, իրենք այդպես էլ չգիտակցեցին, որ յուրաքանչյուր գերատեսչություն ունենում է իր ռազմավարությունը, որը գալիս է պետության կառավարման համակարգի այդ ռազմավարությունից, գալիս է իր ճյուղ, ինքը պետք է հենց այդ ռազմավարությամբ աշխատի, եւ ուղղակի տապալեցին նաեւ պետական կառավարման համակարգը եւ այսպես խաթարվեց ամեն բան, որովհետև անկախ նրանից, եթե նույնիսկ այդ կառավարության մեջ կային մի քանի լավ, ենթադրենք պրոֆեսիոնալ կամ բարոյական հատկանիշներ ունեցող մասնագետներ, ղեկավարներ, միևնույնն է իրենց աշխատանքն էլ տապալվեց, որտեղ մեծ մասը ընդհանուր առմամբ տապալված էր։ Եվ այսպես մենք տապալված փակեցինք տարին, եւ ֆիքսեցինք, որ մեկ տարվա ընթացքում Արցախի մասով իշխանությունները այդպես էլ չկարողացան իրենց դրսևորել որպես անվտանգության երաշխավոր, դա իր հերթին, որովհետև երբ բյուջեն քննարկում ես, բյուջեն այն գլխավոր փաստաթուղթն է, որը իր մեջ ամենայն դեպս Արցախինը պիտի ներառեր յուրաքանչյուր ոլորտում եւ անվտանգության բաղադրիչ, բացի սոցիալական ծրագրեր բոլորը։ Բայց չունենք անվտանգության բաղադրիչ, ամենայն դեպս մենք չտեսանք այդ բյուջեի անվտանգության բաղադրիչ որևէ ոլորտում։ Նաև ճիշտ չէր բաշխված ոչ նպատակային, ուղղակի այսպես ավելի շատ պաթոսով գրված բյուջեի նախագիծեր, եւ փաստեցինք նաև, որ սոցիալական ոլորտում էլ տապալվելու է միանշանակ, անկախ բյուջեի մեծ չափից, 2022 թվականին ևս տապալվելու է կառավարության նման կազմով աշխատելու դեպքում։
որովհետև շատ-շատ այլ նորից եմ գրկնում, պարզապես ունակ չեն աշխատելու։ Եվ եթե այսօր, այսպես Արայիկ Հարությունյանը իրականում մտածում է, որ ինքը պիտի փրկի ու իրոք ինքը այդպես է ուզում, որ լինի ինքը, մեկ քայլ ունի անելու, ստեղծել պրոֆեսիոնալ և բարոյական հատկանիշներ ունեցող թիմ և ցույց տալ, որ իրականում ինքը աշխատում է նաև վարել քաղաքականություն, որ կարողանա ցույց տա, որ ինքը իրոք աշխատում է ի բարօրություն Արցախի։ Իհարկե մենք այդ ընթացքում սպասելու ենք բոլոր այն փոփոխություններին, որոնք մենք պահանջում ենք, և նաև ժամանակին իր հեռացմանը, իր գնալուն, ինչպես ինքը ժամանակին խոստացել է, և գումարած մեկ տարի է անցել, բայց ես ամենայն դեպս և կարծում եմ, որ իմ նման շատերը սպասում ենք դեկտեմբերի 20 թվականի դեկտեմբերի 16-ին իր արած հայտարարության պարզաբանումներին, պիտի գա այդ օրը և ինքը պիտի անպայման խոսի, այն տարբերակ չկա։ Պիտի մտածել, որտեղից ձեզ այդ հույսը, որ պետականամետ ուժերով Արայիկ Հարությունյանը կառավարություն կստեղծի, որը կարողանա ստեղծված իրավիճակից Արցախը դուրս բերել, եթե չարաբաստիկ պատերազմից անցել է մեկ տարի, երկու ամիս, բայց իրավիճակը այնպիսին է, ինչպիսին մեկ տարի առաջ պատերազմի օրերին էր և դրանից առաջ։ Գիտեք, կարծում եմ, որ ինքը այնքան բանականություն ունի, որ կհասկանա կամ պիտի հասկանա, տարբերակ չունի կամ հասկանում է արդեն, որ տապալվել է, ինքը և իր իշխանությունը տապալվել է, իրենք այլևս ունակ չեն որևէ բան անելու, պետք է բաժանենք երկու մասի, այն, որ ինքը Հայաստանի իշխանությունների հետ մեզ վերեց այս աղետի մեջ գցեց, մեզ կործանեց ըստեյության, դա կանգնում ենք էտեղ ու սպասում ենք մինչև դրա պատասխանը կտրվի, ոչ թե սպասում ենք այլ քայլեր ենք անում, որտեղ դրա պատասխանը միայն իր հեռացումն է, ինչպես և Նիկոլ Փաշինյանին։ Իսկ հաջորդը, քանի դեռ ինքը կա, ինքը պիտի հասկանա, որ հենց ինքը իրեն գցել է թակարդի մեջ ունենալով նման կառավարություն, որովհետև շատ դեպքերում իր կառավարության անդամները կարողանում են, այո, այս անպատժելիության մթնոլորտի մեջ, որ կա այսօր Արցախում, եթե դու Արայիկ Հարությունյանի կողքից, դու անպատժելի ես, ամեն դեպս առ այսօր այդպես է, իրենք անում են արդեն անասելի, և շատ դեպքեր կան արդեն քրեական վարիտներ են իրականացվում հենց այդ ուղղությամբ, և Արայիկ Հարությունյանը ինքը ամեն տեղ փաստում է, որ ինքը դա իր մեջքի հետևում է եղել, ինքը տեղյակ չի եղել, բնականաբար ես չեմ կարող դա ընդունել, որովհետև դա ես միշտ համեմատում եմ, երբ ընտանիքում ինչ-որ մեկը մեկից գումար վերցնի ընտանի, ուղումից տարել են, նա չի իմանա, չի լինում այդպես, ուղղակի չի լինում, մեկ, երկու, երրորդ անգամ անպայման իմանալու ես, նույնն էլ այս դեպքում է, այսինքն կամ ինքը թույլ է տվել, կամ իրոք այնպես եղել, ինչպես ինքն է ասում, դա ևս շատ վատ է, նշանակում է ինքը իր տեղում չի եղել, և երկու դեպքում էլ ինքը պիտի լուծում տա, այլ տարբերակ չունի, որտեղ հակառակ դեպքում հենց ինքն է արդեն հայտնվել անդունդի եզրին, իրոք ինքը անդունդի եզրին է, և ես կարծում եմ, որ ինքը գիտակցում է դա, և եթե չգնա այդ քայլերին, ինքը շատ ավելի արագ ինքը իրեն ինքնա ոչնչացնելու է, ուղղակի ինքնա ոչնչացնելու է այդ ժամանակ։ Շատ լավ, հիմա գանք այսպես նորից Հայաստան, ընդհանուր առմամբ, եթե գնահատեք Հայաստանում իրավիճակը, ապա ինչպես կգնահատեք, մեզ համար իհարկե այս փուլում կարևոր է գերիների հարցը, մենք տեսնում ենք, թե Ալիևը ինչ սանձարձակ ու խայտառակ հայտարարություններ է անում գերիների մասով, ասում են Հայաստանում են իրենցից բազմագերիներին խոշտանգում, սա պատասխանն է նրա, թե ինչպես Հայաստանի ամենաբարձր ներկայացուցիչները առանց վարանելու, առանց դատարանի որոշման, առանց գործը քննելու հայ ռազմագերիներին դասալիքներ են անվանում։ Խնդրեմ ձեր դիտարկումները։ Գիտեք, այստեղ էլ առանց ինչ են աշխատում իրարից, որովհետև նկատել եք երևի, հա, երբ որ նույն ոճի մեջ երկուսն էլ և Ալիև, այսինքն Ալիև և Փաշինյան զույգը միշտ նմանատիպ են անում հայտարարությունները, կարծես մեկը մյուսի շարունակություն է լինում։ Իհարկե պետական այրերի շուրթերից լսել, որ գերին կամ ռազմագերին, երբ վերադառնա հայրենիք, պիտի դատել,
Ես ուղղակի չեմ պատկասում, որևէ երկրում այդպիսի բան հնարավոր է, թե չէ, որովհետև ցանկացած պարագայում մենք բազմաթիվ անգամ ենք ասել, հա, ինչքան էլ դա քո սրտից պոկելով ես ասում, անում, բայց միևնույն է գիտակցում ես, որ երբ որ պիտի հետ բերես քո գերում, թեկուզ մեկ հոգու, դու չում ես այդտեղ կարմիր գծեր, դու պետք է ամեն ինչ կարողանաս անել, որպեսզի հետ բերես գերում, բայց չբերած, գիտակցելով, որ դու գերիներ ունես այնտեղ, ու արդեն իսկ հայտարարես, որ պետք է դատական վարույթներ իրականացվեն, այնուհետև քրեական գործեր հարուցվեն գերիների հանդեպ, բնականաբար Ալիևը անխելք չի, երեխա չի, վերջո հաղթած, այսպես երկրի նախագահ է, բնականաբար ինքը պիտի օգտագործեր այդ պահը, եւ այդ պահը հենց այդ առիթը իրեն տրվել էր Հայաստանի իշխանությունների կողմից, եւ հաջորդ քայլով ինքը արդարացրեց այն, որ իրենք պահում են գերիներին, որովհետեւ գերիները իրենց մոտ ավելի ապահով եղում են, բայց ասեմ, գիտեք, ես վերջերս Արցախում կա դեռևս 90-ականներից ստեղծված հասարակական կազմակերպություն, անհայտ կորած և պատերազմի ժամանակ զոհված զինվորների հարազատների հասարակական կազմակերպություն կա, ես մի քանի օր առաջ էի այնտեղ, և թե ինչ պատմություններ եմ լսել գերիների մասին, չգիտեմ, լսելուց արդեն դու չես կարողանում, ինձ հավատացեք, բավականին երկար ժամանակ պետք եղավ, որ ես կարողանամ ընկալել այդ ամեն ինչը, իսկ ամեն մեկը թող ուղղակի իրեն դնի այդ գերու փոխարեն, կամ այդ գերու մոր փոխարեն, կամ հոր փոխարեն, եւ դա ուղղակի ապրելը անհնար է, եւ մի չափազանց տանկերի հետ կապված, թե Ադրբեջանում ինչպես են վարվում այս զինվորների հետ, դե դա փաստել են եւ մարդու իրավունքների պաշտպանները, եւ այն կառույցների ներկայացուցիչները, ովքեր կարողանում են այցելել գերիներին, բազմաթիվ այդպիսի հայտարարություններ են եղել, որ հայ ռազմագերիները ենթարկվում են կտանքների, դաժան կտանքների, որ ուղղակի մարդկային ոչ ուղեղը, ոչ այսպես հնարամտությունը չի կարող պատկերացնել այդպիսի բան, բայց դրան զուգահեռ մեր իշխանությունները փոխանակ զբաղվեին նրանով, որ աղաղակեին ամբողջ աշխարհով, մեկ ստեղծեին այդ դաշտը, որ կարողանային ամբողջ աշխարհին ներկայացնել, թե ինչ է կատարվում Հայաստանի ռազմագերիների հետ, իրենք դրա փոխարեն իլուր աշխարհի հայտարարում են, որ եթե հետ բերեն այդ ռազմագերիներին, ապա իրենք դատելու են, այսինքն իրենք ամեն կերպ Ալիևին ցույց են տալիս իրենց հավատարմությունը, եւ ուղղակի ասում, որ մի վերադարձրու ռազմագերիներին, թող մնան, որովհետեւ նաեւ դրանով իսկ իրենք շահարկում են, որ ամեն անգամ իրենք շահարկում են, վերջերս չեմ տա անուն ամեն դեպքում, եթե ինքը գնայի այս եթերը, ինքն էլ կհասկանա ինչ եմ ասում, պատգամավորներից մեկը հենց Նիկոլ Փաշինյանի, ասում է, գիտեք, եթե դուք սկսում եք խոսել Ադրբեջանի դեմ կամ Հայաստանի իշխանությունների դեմ, ապա իրենք դա ամեն անգամ հետաձգվում է ռազմագերիների գալը, իհարկե պետք է կանգնել ու այս մարդկանց ասել, ժողովուրդ, բացեք մի հատ նոյեմբերի 9-ի հայտարարությունը եռակող նայեք, ի՞նչ կապ ունի որևէ մեկի խոսելը ռազմագերիների վերադարձնելու հետ, չէ՞ որ այդ հայտարարությունը, որի տակ ստորագրել է իրենց ղեկավարը, պարզ գրված է, հա, որ ռազմագերիների անմիջապես վերադարձ գերիների, որը առ այսօր չի կատարվել, որտեղ այս իշխանությունները դա շահարկում են, այսինքն եթե նույնիսկ գերիների ծնողներն են փորձում ինչ-որ ըմբոստություն ցույց տալ ազգը, ժողովուրդը, բոլորը, ապա իրենք ասում են, այ դուք դրանով խանգարեցիք եւ նորից բավականին հետ ընկավ եւ մենք չկարողանացանք վերել մեր ռազմագերիներին, սա ոչ այլ ինչ է, քան ուղղակի համատեղ աշխատանք ադրբեջանական եւ հայկական իշխանությունների, որպեսզի ժամանակ շահեն եւ իրենց ծրագրերը ինչքան հնարավոր է մոտեցնեն ավարտին։ Երդիկին Հակոբյան, վերջին հարցը, Արամ Զավենի Սարգսյանը ասում է, մեր առջև թուրքական ահռելի շուկա է բացվում,
մենք պետք է մտածենք ինչ արկու վաճառքով զբաղվենք, ինչ վաճառենք, ոչ թե պես ինչ կանեն։ Խնդրեմ ձեր արձագանքը։ Հա, Գորիս Կապան ճանապարհին արդեն բավականին էժան գնով, երևի կես գնով, ինչ մեր մոտ է վաճառում, արդեն բենզա լցակայան է տեղադրված, թող Արամ Սարգսյանը գնա այդտեղից բենզին լցնի, բավականին խնայողություն կանի բյուջեի։ Ես որպես Հայաստանի Հանրապետության, ներեք Արցախի Հանրապետության քաղաքացի, ընդհանրապես հայ, բավականին երկար ժամանակ, չեմ հիշում արդեն ինչքան ժամանակ, պարզապես թուրքական ապրանքներ չեմ գնում։ Ես հատուկ նայում եմ, միշտ պիտակները նայում եմ, եւ չեմ գնում ոչ կենցաղային, ոչ ճակուզ, ոչ սնունդ, եթե իհարկե կա։ Միշտ բանջարեղենը միշտ ճշտում եմ, դա որտեղի է, որտեղ միշտ վախ կա, որ այս իշխանությունները, այո, կարող են նաեւ Թուրքիայից բերել եւ մրգեր եւ բանջարեղեն։ Այսինքն նախ առաջինը, եթե մեր ազգը իրականում համաձայն չի այն բանի հետ, որ պիտի զարգացնի նախ թուրքական շուկան, եւ հետո դրանով արդեն թուրքերը զենք գնեն ու ոչնչացնեն մեր իսկ երեխաներին, ապա պիտի ուղղակի մենք չօգտվենք այդ թուրքական շուկայի ապրանքներից, դա առաջինը։ Իսկ հաջորդը, ինչ վերաբերվում է Արամ Սարգսյանին, ինձ համար ուղղակի ցավ է։ Ինձ համար ցավ է, որ մեր սպարապետը այդպիսի ջիվախ եղբայր ունի, որովհետև 99 թվականին շատերը չեն հիշի, երիտասարդները ամենաթիվս չեն հիշի, երբ սպանեցին Վազգեն Սարգսյանին, ես իմ զգացողությունները կասեմ, իմ մոտ այնպես այնպիսի զգացողություններ, որ իմ ողնաշարն է կոտրվել եւ կամ մեջքս այսպես այլևս պատի չկա, բաց է ու ամեն բան կարող է ինձ հարվածել, մի խոսքով մեզ վերացնել եւ բոլորս վտանգված ենք։ Մենք այդ զգացումն ենք ունեցել եւ միշտ հարգել ու պատվել Վազգեն Սարգսյանի հիշատակը եւ նաեւ Շուշի ամեն այցելելիս մեր պարտքն ենք համարել կամ անցնելիս կամ վերադառնելիս կանգնել, ծաղիկներ խոնարել Վազգեն Սարգսյանի արձանին եւ միշտ ցույց տալ, որ երբեւե մենք չենք մոռանում այն, ինչ որ ինքը արել է մեր ազգի համար։ Բայց արի ուտես, որ իր եղբայրը ուրացավ, որովհետև ես վստահ եմ, որ Վազգեն Սարգսյանը եթե լիներ, նախ մենք չենք ունենա, մենք չենք ապրի այս վիճակում, որ հիմա ենք ապրում, մենք չենք ունենա կորուսյալ Արցախ, համենայն դեպս թույլ չէր տա ինքը, եւ չգիտեմ, կամաչեր ու առաջին ինքը կհրաժարվեր իր եղբորից։ Ուղղակի ամոթ է, երբ որ ազգը ունի նման մարդիկ եւ նման մարդիկ քաղաքականությամբ են զբաղվում։ Ախր այնքան թարմ է հիշողությունը, որովհետեւ գոնե արցախցին հասկանում է, որ երբ սկսվեց պատերազմը, հատկապես Հադրութեցին, որովհետեւ Հադրութում բոլորս գիտեինք, որ ապրում էր ավելի ապահոված խավ, մարդիկ Հադրութում ավելի լավ էին ապրում, այսպես այդեղ եւ գյուղատնտեսություններ զարգացած, շատ հողագործություն, անասնապահություն է, բայց այս պատերազմը ցույց տվեց եւ ամենաշատ այն Հադրութի ժողովուրդը եւ ընդհանրապես արցախցին գիտի, որ ահասարսուռ պատերազմների ժամանակ ոչ հարստություն ու ոչինչ չի օգնում, դու չես կարողանում ոչ քեզ փրկել, ոչ քո երեխային, ոչ քո հայրենիքը, այսինքն պատերազմի ժամանակ այդ գումարը քեզ չի փրկելու։ Եվ այսօր մտածել, որ Թուրքիայի հետ, թշնամուտ հետ դու ճանապարհ ես բացում, կարողանալու ես հարստանալ, վաղը ինքը գալու է հենց քեզ այդ քո հարուստ, հարստացած ապարանքում ուղակի մորթի, որտեղ կրկնում եմ, դա հենց իր գենն է, իր գենի մեջ դրված է հային մորթելը, եւ ինքը դա երբեք չի դադարելու անել։ Ախոր այնքան թարմ է հիշողությունը, թե ինչպես Շուշին գրավելուց հետո առաջին բանը, որ արեց ադրբեջանցին, առաջին բանը, որ արեց ադրբեջանցի զինվորը, դա իր վաղեմի երազանքն էր՝ փղծել Վազգեն Սարգսյանի արձանը ամենավատ ձևով, որի ականատեսը ցավով բոլորս եղան, որովհետև այդ կադրերը, տեսանյութերը, լուսանկարները, որոնք տարածվում էին հալածանքում, ապակի բոլորս էր ասում։ Եվ ահա այդքան է ասում պարոն Սարգսյանը։ Գիտեք, մենք Շուշիում նաև ունեինք պատկերասրահ, եվ այդ պատկերասրահում բավականին եւ նյութական արժեքներ կայացնող նկարներ կային եւ իհարկե մշակութային բավականին անգին գոհարներ կային արժեքներ կայացնող, կար այնտեղ Մոնթեի նկարը,
որը ես ամեն անգամ պատկերասրահ գնալիս շատ մեծ պարտությամբ էի նայում, այնպես նկարիչ այնպես է նկարագրել Մոնթեին, դու տեսնում էիր այդտեղ քո հավաքական կերպարը, ազգի հավաքական կերպարը Մոնթեի պես, հաղթող կերպարը հաղթողի, եւ չեմ ուզում մտածել, որ Մոնթեի նկարը եւս արժանացել է նման վերաբերմունքի. Ամեն դեպքում ես լավատես եմ, ամեն դեպքում չեմ հավատում, որ սրանով ավարտվելու է հայի ճակատագիրը. Ես վստահ եմ, որ արժանի պատիժը ստանալու են մեզ այսպես դավաճանած իշխանությունները, չնայած այդ բառը արդեն այնքան է ասվել, որ այնքան է ծեծվել, որ երբեմն լսել էլ չի լինում, բայց թերևս փոխարինող բառ չկա, հոմանիշ չկա. Պատժվելու են իրենք, անպայման պատասխան են տալու, որովհետև որևէ դավաճանություն երբևէ անպատասխան չի մնացել. Եվ այն վայելքը, որի մեջ հիմա իրենք պատկերացնում են, որ դա վայելք է, որտեղ իրենք կան, երկար կյանք չի ունենալու, որտեղ հայը նաև Աստծո ընտրյալ ժողովուրդն է, եւ Աստված միշտ պահել ու պահպանել է հային։ Հայը ճիշտ է վառվել է, բայց չի մոխրացել, կամ եթե մոխրացել է, մոխրի մեջից կարողացել է հառնել։ Սա եւս այդ դեպքն է լինելու։ Միակ ցավը, ամենամեծ ցավը ուղղակի նա է, որ այն է, որ մենք մեր մատաղ սերնդին կորցրեցինք, մեր անգին, այսպես մեր հարստությունը կորցրեցինք, ունեցանք այդքան մեծ եռաբլուր եղբայրական գերեզման, ընտանիքներ կորեցին ու քանդվեցին այս պատերազմի արդյունքում, իսկ մնացածը վերականգնել հնարավոր է, եւ նաեւ մենք պարտք մնացինք մեր ժառանգներին, որովհետեւ մինչ այդ մենք շատ հպարտ մեր ժառանգներին ասում էինք, տեսեք, մենք չենք ծնվել անկախ հայրենիքում, մենք հասել ենք անկախ հայրենիք ունենալուն, բայց դուք ծնվել եք արդեն անկախ հայրենիքում, պատկերացնու եք դա ինչ հպարտություն է։ Բայց այսօր ստացվում է այնպես, որ մեր երեխաները եւս անցան այդ տառապանքի միջով, ու ստացվեց այնպես, որ հիմա մեր համար դա կյանքի ու մահու խնդիր է, հասնել Արցախի Հանրապետության անվտանգ ապրելուն եւ նաեւ վերադարձնել այն մեր ժառանգությունը Աստծո ստացած, վերադարձնել ու ժառանգել մեր սերունդներին։ Դա մենք պարտք մնացինք, դա մենք որևէ կերպ իրավունք չունենք թողնել մեր զավակների, մեր սերունդների ուսերին, դա մենք պիտի անենք, եւ ես վստահ եմ, որ անելու ենք։ Ինչպես ես գործող իշխանությունը, թե Հայաստանը, թե Արցախում ղեկի հրաժարվում է հեռանալ, ելքը ինչպես եք տեսնում, եթե ամփոփենք։ Գիտեք, մեր միասնությամբ, մեր միասնությամբ, նաեւ մեր վարած քաղաքականությամբ պիտի վարել քաղաքականություն։ Ես վստահ եմ, արդյունք լինելու է, եւ ես կոնկրետ Արցախում ասեմ, որ միայն հայտարարություններով չի, որ մենք սահմանափակվում ենք, միայն քննադատությամբ չի, որ մենք սահմանափակվում ենք, այո, մենք այսօր գիշեր ու զոր անհանգստացած Արցախի եւ մեր զավակների ու մեր սերունդների ճակատագրով մենք պայքարում ենք, եւ նաեւ այդ պայքարը պատուղներ է տալու, միանշանակ տալու այդ պատուղները, եւ քայլ առ քայլ այս մեկ տարվա ընթացքում ունեցել ենք շատ փոքր պատուղներ, եւ վստահ ենք, որ այդ զնագնդու այդ մեթոդով ինքը գնալով մեծանալու է։ Միակ բանը, որ մեզ խանգարում է այսօր, այն է, որ ի վերջո, այո, հաջողվեց ինչ որտեղ Հայաստանի իշխանություններին հասնել նրան, որ մեզ Հայաստանի եւ Արցախի հայերին ինչ որտեղ կարողացան պարակտել, իրենք կարողացան դա լցնել մարդկանց, չեմ կարծում սրտերը, բայց ուղեղների մեջ կարողացան մասամբ լցնել, բայց մենք դա էլ ենք անցնելու, մենք դա էլ ենք անցնելու, որովհետեւ այս պատերազմը եւս ցույց տվեց, որ երբ մենք նեղության մեջ ենք, մենք միասնական ենք, հենց այդ ժամանակ բազմաթիվ, հա, բազմահազարավոր հայաստանյան ընտանիքներ իրենց ստանդարտները բացեցին եւ հյուրընկալեցին լրիվ անծանոթ Արցախի հայերին եւ պահեցին ամիսներով, եւ Արցախցին դա երբեւե չի մոռանալու, միշտ երախտապարտ է մնալու, եւ ես վստահ եմ, որ զարթոնքը լինելու է։ Ես չեմ ասի քաղաքական ճանապարհները, որտեղ այդ գործընթացները կան եւ անհնար է իրենց պատուգները չկան, չտան, բայց այդ պատուգները կամ թերի են լինելու, կամ շատ դժվարությամբ են վստրվելու, եթե չլինի մեր միասնությունը։ Մենք պիտի միասին լինենք,
եւ ցավի մեջ եւ ուրախության եւ այո իշխանությունների դեմ պայքարում ենք, պիտի միասին լինենք, որտեղ պիտի յուրաքանչյուր զգիտակցենք, որ եթե մենք պահում ենք այս իշխանություններին, ուրեմն մենք վտանգում ենք դրանով առաջինը մենք մեզ ու մեր երեխաներին։ Այսքանը գիտակցելով պիտի մեր օրակարգում համար 1 հարցը լինի ազատվել ներկայիս իշխանություններից եւ Հայաստանում եւ Արցախում։ Շնորհակալ եմ Տիգին Հակոբյան, որ համաձայնեցիք այս ուրույցին։ Ձեզ եմ շնորհակալ։